Պապիկս Ներսես Քերոբի Ավետիսյանը ծնվել է 1914 թվականի հունվարի 14-ին Ղարսի մարզի Գյուլեյրյան գյուղում։ 1941 թվականին հունիսի 26-ին որպես սերժանտ զորակոչվել է 31-րդ զենիթահրետանային դիվիզիա։ 1942 թվականից մինչև 1943 թվականի դեկտեմբեր ամիսը եղել է 638-րդ հրետանային վաշտում, որտեղ էլ ոտքից ստացել է ծանր վիրավորում։ 1941-1945 թվականներին մասնակցել է մի շարք քաղաքների համար մղվող ազատագրական մարտերին՝ Քյոնիգսբերգ, Սմոլենսկ քաղաքների ազատագրմանը, ինչպես նաև Արևելյան Պրուսիայի Հայդելբերգ, Ինստերբուրգ և Ֆրիդլանդ քաղաքների ռազմական գործողություններին։ 1945 թվականին ստացել է սերժանտի կոչում։ Նույն թվականի օգոստոսի 9-ին մեկնել է Հեռավոր Արևելք՝ Խաղաղօվկիանոսյան նավատորմ մասնակցելու Ճապոնիայի դեմ մղվող պայքարին։ Պատերազմում ցուցաբերած խիզախության համար ստացել է մի շարք պարգևներ և շքանշաններ։ Մահացել է 1977-ին Ամասիայում։